Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Ինչպես արդեն գիտեք, գլոբալ հայերի ապագան այսօր է վերնագրով բացնամակը, որ հրապարակվել է Հայկական բարեգործական ընդհանուր միության 110-րդ տարեդարձի առիթով։ Այդ նամակի տակ ստորագրել են տարբեր երկրներում բնակվող անվանի հայեր։ Այդ հայերի թվում են Ռուբեն Վարդանյանը, Նուբար Աֆեյանը, Վարդան Գրեգորյանը, Շարլ Անձնավորը, Լորդ Արադ Արզինը, Սամվել Կարապետյան, Արթուր Ջանեբեկյան, Ռալֆ Իրիկյան։ Միվասել MTS ընկերության գլխավոր տնօրենը ընդունեց մեր հրավերը և այսօր նա հարցազրույցի տաղավանում է, բարև ձեզ, պարոն Իրիկյան, և շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Նամակի մեջ հետարքիր ազդակ կա ամբողջ աշխարհի հայությանը, բայց մի տեսակ թաքնված էլ մտահոգություն։ Ես հենց այդ մտահոգությունից էլ ուզում եմ սկսել։ Ինչն է մղել այդպիսի քայլի, ինչ եք կարծում։ Հերու չէ, այսինքն մեզանից այն մտահոգությունը, որ մենք միշտ գրել ենք իբրև հայեր տարերի ընթացքում, հատկապես երբ մենք կորսնցրել ենք իսկական pedagogությունը Ռուբինյանց տոհմից հետո, եւ հարյուրավոր տարիներ անց հազիվ մենք մեզ կդանք իբրև հայեր, եւ գիտեք, պատմությունը, առաջին հանրապետությունը, երկրորդը եւ հիմա մենք նոր հանրապետություն ունենք։ Բայց մենք այսօր խնդիր ունենք, մենք ունենք պետություն, մենք ունենք հանրապետություն, մենք ունենք փոքր տարածք երկրակունտի վրա, բայց հայերը տարածված են աշխարհի բոլոր անկույններա։ Եվ այսօր ավելի են զգում կամ մի տարի առաջ, կամ մի 10 տարի առաջ, կամ մի 20 տարի առաջ, որ հայությունը ծուլվում է, և հայությունը այլևս միասին չի, և հայությունը ինչ-որ ալիքների վրա գնում է տարբեր ուղություններով, և այս ցավը միայն այդ բացնամագի ներքո ստորագրողները չեն զգում, միայն շատերն են զգում, և իմիջիայլոց այս բացնամագը չի սահմանապակվում միայն այդ ստորագրողներով, ով ուզում է կարող է միանա այս սրդից փխած ցավի զգացումից փխած այս մտահոգությունը, որ կարծում ենք ժամանակն է միանանք, միասնություն պետք է, որ ավելի ուժեղ լինենք բոլորս միասին։ Պարոն Իրիկյան, դուք դա ինչպես եք պատկերացնում։ Նամակում նշվում է պատմական հնարավորություն, ի՞նչն է այստեղ պատմական։ Ամեն մարդ կարող է, կամ յուրաքանչյուրը կարող է պատկերացնել իր մտածածի համեմատ, իր աբակային այվացքի համեմատ, իր կրթությունի համեմատ, իր աշխատանքային միջավայրի համեմատ։ Այստեղ խնդիրը ուրիշ տեսակ է։ Մենք պատմությունը մեզ տանջել է, պատմությունը մեզ չարչարել է, պատմությունը մեզ հանդեպ դաժան է եղել, և դրա պատճառով մենք շատ բան ենք կորսնցրել։ Մենք ունենք ազգ, մենք ունենք լեզու, որ վտանգված է, մենք ունենք ինքնություն, որ վտանգված է, մենք ունենք ապրելու, այսպես ասած, մի չքնաղ տարածք, որը վտանգված է, և հայությունը միայն մի քանի միլիոն հայով չէ, որ գտնվում են Հայաստանում, և մի քանի միլիոն հայերով չէ, որ գտնվում են Սփյուռքում, հայությունը բոլորս միասին է։ Բոլորս միասին պետք լինենք, դա գոչ է, ոնց որ եկեք միանանք, եկեք նստենք, եկեք միասին մտածենք, եկեք միասին բարձրացանով խոսենք, քննարկենք, թե ինչ կարող ենք անել, որ լինենք մեկ բռունցք։ Դե այդպիսի պահանջներ հայության առջև շատ է դրվել։ 1915 թվականից հետո մենք ավելի խորությամբ հասկացանք դրա անհրաժեշտությունը։ Եվ հենց այդ հենքի վրա են ստեղծվել այն կազմակերպությունները, որոնք այսօր հայտնի կազմակերպություններ են և աշխարհով մեկ գործում են։ Եվ բարեգործական, և հայօգնության ֆոնդը, և նմանատիպ շատ կառույցներ։ Այսպիսի նամակ ասում է բոլոր այս կազմակերպություններին և անհատներին, որ իրոք այսօր ունեն ներուժ կարողություն, եկեք միացեք։ Դե հենց այդ կազմակերպությունն անում են այն, ինչ դուք գտնում եք, որ անհրաժեշտ է անել, ուրիշ ինչ պետք է ավելացնել։ Չէ, ամեն ինչ չեն անում։ Այսօր շատ կարող հայեր կան, շատ կարող հայ որդիներ կա, որ այս կազմակերպություններից մաս չեն կազմում, և իրենք ունեն բավական մեծ հնարավորություններ ու կարողություններ, բայց իրենք գտնվում են ուրիշ տարբեր մոռելակի վրա, և նպատակը համախմբելն է։ Այսօր մենք ունենք որոշ սերունդներ, որ կամաց-կամաց չեն մնալու մեր հետ, չեն լինելու մեր հետ։ Մենք պետք է մտածենք հաջորդ 10-20 տարիներում ով է լինելու իսկական հայ խնդիր բարձրացնող, լուծող սերունդը ապակայի հետ կապված,
ով է թողնելու այն ժառանգությունը, որ եւ ինչպես ենք թողնելու այնպիսի հայկական ժառանգություն, որ աբակայի սերունդները իրենք կարողանան դանեն 50-100, ինչու՞ չէ 200 տարի առաջ։ Այսօր մտահոգում ա մեզ, չկան այս համախմբվածությունը, միասնականությունը չկա։ Բարեգործականը առանցին անում ա իր գործը, օգնության ֆոնդը անում ա իր գործը, Գյուլբենկյանը ուրիշ ուղղությամբ գնում, դարբեր մեծ մեծարկոհայ անուններ կա, որ ամեն մեկը իր ուղղությամբ փորձում ա անել ծրագիր, բայց այսօր կարող են իրականացնել մի քանի այսպես խոշոր ծրագրեր, որոնք կգտնվին մեծ զոնտիկի տակ և գիրականացնեն այնպիսի նպատակներ, որ իրոք կաբահովի գայունություն, կաբահովի զարգացում աբակայի հետ հանդեպ կապված և կաբահովի շարունակականություն մեր աբակա սերունդներին համար։ Այսօր մեր լեզուն վտանգված է, ես լուրջ բան չեմ տեսնում, որ կատարվում են, որ բրգենք այս վտանգից։ Այսօր մեր պետականությունը միայն նախագահ, կառավարություն, ազգային ժողովով չէ, այսօր մենք պետք է հասկանանք, թե ինչպես կարող ենք խմբվենք միասին իբրև հայեր, որ ավելի ուժեղացնենք։ Դե պետք է հասկանալ, առանցքը որտեղ եք տեսնում, ինչ է պահանջում Հայաստանից, ինչ է պահանջում։ Ես ասեմ, հիմա ես անհատապես ձեզ չեմ կարող ասել, այս կայլերը պետքա, գոչը այն է, որ եկեք նստենք միասին, անգլերենով ասում ենք brainstorming, սկսենք մտածել, թե ինչ պետք է անենք, որ բոլորս միասին միասնական լինենք, ոչ թե ամեն մեկը մի ուղությամբ քաշում ա իր ուզածը, և այսպես մենք մեզ թույլացնում ենք։ Մենք մի ժամանակ, դուք էլ լավ կհիշեք, հայկական աշխարհ այդպիսի կոնցեպտ կար, ձեր առաջարկը այդպես դրա տարատեսակներից մեկն է։ Չէ, ինքը ավելի գլոբալ է, ինքը այս ցավը, որ հնչեցվում է, ավելի մեծ է, միան հայկական աշխարհ չէ։ Այսօր մենք ձուլվում ենք, Հայաստանից դուրս ձուլվում ենք, հայը չի մնում հայ, կամ նոր ծնվող հայ սերունդը չի հետաքրքրվում այլևս հայ լինելով, հայ ինքնությամբ, իրեն վերջին հոգսն է, թե ինքը հայ է կամ հայ չէ, ինքը գնում ա իր շահերի հետևից, այստեղ պետք է զարգացնել ինչ-որ որոշ գիտակցություն, պետք է անդրադարձ լինի դեպի հայրենիք, դեպի արմատներ, դեպի ինքնություն, այսօր լեզուն, որ ամենաուժեղ բահբանող թերը կատարում է ազգը պահելու առումով, Հայաստանից դուրս չի գա այս լեզուն, կորսնցնում ենք, նաև Հայաստանից ներս, արդեն մենք հայերեն խոսելուց խառնում ենք մեջը ուրիշ լեզուներ և ուրիշ բարեր, որը արդեն կամաց-կամաց թույլացնում է մեր լեզուն։ Շատ խնդիրներ կա, այստեղ խոսքը չի գնում մեկ կամ երկու անհատի մասին, այստեղ պետք է մտավորական էլիտա, պետք է ներուժ ունեցող աշխատող էլիտա, պետք է փորձ ունեցող էլիտա ասկում, որ հավաքվեն միասին, քննարկումներ անցկացնեն, որ հասնեն ինչ-որ որոշումներ։ Պարոն Իրկյան, ձեր ասածը վերաբերում է նաև նյութական հնարավորությունների մեկ տեղմանը, թե դա այդքան կարևոր է։ Նյութականն էլ պիտի դեր խաղա, այո, այսօր եթե մենք պետք է իրականացնենք հսկայական ծրագրեր, որ կարողանանք ինչ-որ զարգացումներ ապահովենք, խոսելով դա չլինի, օդում բարեր, նախատասություններ, բանաստեղծություններ։ Դեպի Հայաստան, թե ընդհանուր հայկական միջավայրերը նկատի ունեք։ Հայկական միջավայրերը նային դեպի Հայաստան, որովհետև այսօր եթե Հայաստանը վերանա, դրսում հայերը ոչ մի արժեք չեն ունենալու։ Եվ այստեղ ուրիշ բան կա, դրսում նստած… Եվ կդրա հակառակն էլ, եթե դրսում… Այո, և դրսում նստած հայերը մի քիչ շատ իդեալիստական են իրենց մոտեցումով, մի քիչ ավելի պետք է միասին, որ նստենք ու սկսենք քննարկել, յուրաքանչյուրը մի գոմ տնե իր անձնական, այսպես ասած, ապրումները և մտածենք մենք մեր ինքնության մասին, մեր պատկանելության մասին, մեր շարունակականության մասին, իբրև այլ, կարծում եմ, որ լուծումներ կկարողանանք գտնել։ Դիպուկ օրինակ, այստեղ Սիրիայի հայ համայնքը կլինի։ Դուք ծնվել եք Լիբանանում, Լիբանանում կրթություն ստանալ, և լավ գիտեք այդ միջավայրը, և Սփյուռքի այդ օջախի գերնշանակությունը հայության համար։ Հիմա ինչ եք մտածում, ձեր մեր այս նշած բոլոր տեսլականները ինչ ուղղությամբ կարող են աշխատել Սիրիայի հարցում։ Սիրիայի հարցը արդեն դժբախտություն է հայերի համար։
ինչպես Իրաքի հարցն էլ, մենք չմոռանանք Իրաքում էլ կային հայեր, եւ ընդհանրապես Իրաքում միայն հայերը չէ, քրիստոնյաներն էլ մեծ հարված է ստացան։ Սիրիայում հայությունը հարված է ստացավ, Լիբանանում հայություն կար, հիմա շատ փոքրականակը, եւ արդեն արդակախտել են դեպի արևմուտք, արևմտյան երկիրները, եւ իրենք արդեն զուլվում են մնացած ազգերի հետ, եւ կամաց-կամաց վերանում է այս հայություն, հայության ինքնությունը կամ պատկանելությունը, եւ այստեղ դա մենք տեսնում ենք, դա մենք զգում ենք եւ ուզում ենք միասին համախմբվենք բոլոր գազմագերբությունները, բոլոր անհատները, եւ այստեղ պետությունն ալ մեջը պետք է լինի, նստենք միասին, միասին թե ինչ կարող ենք անել, որ փրկենք եւ թողենք ինչ որ մի ժառանգություն հաջորդ սերունդների համար։ Պարոն Իրգեն, դրա համար վստահ եմ, դուք էլ այդ հարցում նույն կարծիքով ունեք, որ պետք է ուժեղ Հայաստան ունենալ, ունենալ այնպիսի Հայաստան, որ ձեր ասած բոլոր տեսակի խնդիրները Հայաստանից դուրս հորդեն եւ պահպանեն այն հայկական միջավայրները, որոնց մտահոգություն այսօր դուք հնչեցնում եք։ Հիմա կան կոնկրետ մի քանի տնտեսական խնդիրների քննարկման, որոնք մեր նշած մտահոգությունների ածանցյալ, ես ենթադրում եմ այդպես է։ Դուք երկար տարիներ ղեկավարում եք Կապի ոլորտը։ Հիմա ինչ վիճակ է Կապի ոլորտում։ Տեխնոլոգիայի առումով հոյակապ, արդակարգ։ Մենք ունենք ինչ որ շատ մզարկացած պետություններ չունեն Կապի առումով, մեր ծառայությունները, առաջարկությունները, ինչ որ բաժանորդի համար շատ լայնածավալ, լայնատեսական է, որ մեր բաժանորդը կարծեմ ուրախ հոգու է, հատկապես միամերջ է ոլորտում գտնվող բաժանորդները տարբեր առաջարկների առումով եւ տարբեր սակակնային առաջարկների առումով, բայց տնտեսական առումով, գումարային առումով ոլորտը արդեն ապրում է իր անգումը։ Եվ դա միան Հայաստանում չէ, դա գլոբալ միտում է, տնտեսապես, որովհետև արդեն ինտերնետը ներտապանցել է բոլոր շուկաները, եւ հատկապես մեր երկրում, որ ինքը դարձել է բավականին էժան ծառայության միջոց, սպառողները լավալ օգտվում են, ինքը սկսել է փոխարինել սովորական ցայնային ծառայություններին։ Եվ դարիների ընթացքում մեր ոլորտում եգամուտ ստեղծող ցայնային ծառայություններն են։ Եվ երբ անգումը սկսեց ցայնային ծառայությունների, արդեն այնտեղ սկսեց բավական մեծ անգում եգամուտների։ Եվ ես մի քիչ թվերով խոսեմ, որ պատկերացնեք ինչ հանշանակում անգում։ Օրինակ, մեր ոլորտը 2014 թվականին ոլորտ ասելով 3 շարժական ԳԱԲ-ի օպերատորների մասին խոսքը, փակվեց 126 միլիարդով շրջանառություն։ 2015-ին պակվեց մոտավորապես 117 միլիարդ եկամուտով, այս տարի գանխատեսվում է, որ պակվի 100 միլիարդ եկամուտով։ Այսինքն մենք այս տարի գանխատեսում ենք անգումը լինի 17.5 միլիարդ համեմատած նախորդ տարվա հետ, երբ նախորդ տարվա անգումը համեմատած 14-ի հետ մոտավորապես 9 միլիարդի շուրջ էր։ Այստեղ անգումը սկսել է գնալ 2-տվային դոգոսային հարաբերությամբ, այսինքն անգումը կարող է լինի մինչև 16%, անցյալ տարի անգումը 9% էր տարի դարվա վրա, 14 թվականի անգումը 1.8% էր, շատ չնչին էր։ Այսինքն այդ նվազումը արձանագրվել է բոլոր օպերատորների մոտ։ Շուկայում յուրաքանչյուր օպերատոր դարձվում է ամուսից, մեր մոտ անգումը բավական ավելի մեծ է, որտեղ մենք շուկայի առաջադարն ենք, եւ բացարձակ թվերով մեր անգումը գումարային ծավալի առումով բավականին մեծ է։ Օրինակ այսօրվա դրությամբ 10 ամսվա անգումը կազմում է մոտավորապես 14.3 միլիարդ, որից 10.6 միլիարդը մեր մոտ է։ Մոտավորապես 73-74% այդ անգումի մեր մոտ է, որտեղ մենք շուկայի խոշորն ենք, բայց մյուս օպերատորներն ալ ունին նմանատիպ անգումներ։ Դուք կանխատեսել եք այսպիսի նվազում։ Կանխատեսել ենք նվազում, բայց ոչ այսքան։ Կանխատեսել ենք նվազում մեր բյուջետով, կանխատեսել ենք նվազում հաջորդ տարվա համար, կանխատեսել ենք նվազում, բայց ոչ այսքան արագ եւ այսքան խոշոր բացարձակ դվերով, եւ պատճառը, ինչպես ասեցի, որովհետեւ ինտերնետը մեր երկրում դարձել է բավակ ավելի կանմաչելի սակակնով, եւ մեր բաժանորդները արդեն օգտագործում են ինտերնետը եւ ինտերնետի վրա հիմնված հավելվածները, որ հոգան իրենց խոսալու գարիկները,
Եվ հետևաբար իրենք փոխարինեցին, կդան ավելի մատչելի, ավելի քիչ գումար բանչող ծախսելու հնարավորություն, փոխարինեց սովորական ցայնային զարգացումների։ Մենք միջազգային ցանկերից գումար աշխատում ենք, եւ որ արտասահմանի ցանկը գալիս էր Հայաստան, դրա դիմաց օպերատորները գումար էին կանցում, հիմա այնտեղ մեծ անգում կա։ Մարդիկ առաջվա բաժանորդները առաջվանման չեն լիցքավորում, ինչպես առաջ կարող էր ամիսը լիցքավորեր 3 կամ 4000 կամ 5000 դրամի, այսօր բաժանորդը լիցքավորում է 700-ի, 800-ի կամ 1100-ի կամ 1500 դրամի ամիսը, որտեղ ինքը կարող է այդ գումարով իր հարցերը կարգավորել։ Դա օբյեկտիվ երևույթ է, դա կախված է նաև բաժանորդի գնողական բանջարկի։ Եսպես ասեմ, օբյեկտիվ է, այո, օբյեկտիվ է, գահված է բաժանորդից, այո, գահված է բաժանորդից։ Այսօր գա այնպիսի հարմարություն բաժանորդին, որ ինքը կարողանա ընդրի եւ քիչ ծախսի, բայց շատ օգտվի։ Եվ մրցակցությունը բերեց հասցրեց այստեղ, եւ բաժանորդը ինչի համար չօգտվի այս իրականությունից։ Եվ համաշխարհային շուկաներում նույն խնդիրը կա։ Համաշխարհային շուկաներում ալ կա այսպիսի անգում, եւ օպերատորները իմանաստած մտածում են, թե ինչպես կարող են անեն դիվերսիֆիկացիոն, որ կարողանան իրենք այլ աղբյուրներից եկամուտ բերեն կորձնեություն եւ ստեղծեն ավելի մեծ շրջանառություն։ Եվ իսկապես ոլորտում գայթակղիչ առաջարկությունների պակաս չի զգացում։ Սա հենց վկայում է սուր մրցակցության մասին։ Այո, սուր մրցակցության մասին, եւ սահմանի վրա օրինակ ինտերնետի կիննալ անգում ապրում է, դրանից մենք օգտվում ենք, ավելի էժանով ենք վերցնում, և մենք ավելի էժանով կարողանում ենք առաջարկել մեր բաժանորդներին, և հետաքրքիրը այսպես է, մեր և նույննալ մեր գործընկեր մրցակիցների մոտ է, որ ինտերնետի օգտագործումը բավական մեծ աճի ունենում, և եկամուտները բավական աճում են, օրինակ դարի դարվա վրա մենք շարժական ինտերնետը մեր մոտ աճել է եկամուտի առումով 40%-ով։ Բայց այս աճը բացարձակ տվերով ավելի քիչ է, քան անգումը, որտեղ ունենում է ցայնային զարգացումներից, ու ինքը չի կարողանում փոխադուցի այդ վնասը, եւ դրա համար անգումը արագացված շարունակվում է։ Պարոն Իրկյան, ֆինանսական միջոցների այդպիսի նվազումը ենթադրում է հետևանկային քայլեր, այսինքն աշխատողների թվականակի կրճատում, ծախսերի կրճատում, ինչին հիմա նաեւ ի դեպ դիմում է Հայաստանի կառավարությունը իր բյուջեն հաշվարկելիս։ Նույնը դուք եք անել։ Եկեք չօգտագործենք կրճատել բառը, այլ օգտագործենք optimization անելը, կամ ավելի խելամիտ կամ ողջամիտ խնայողություն կատարել։ Մեր ընկերությունը արդեն այս քայլերին գնում է եւ բավականին փորձում է խնայողություն անի, բայց մենք մարդ չենք կրճատում։ Մենք կարող ենք, այո, գառուցվածքների մեջ փոփոխություն մտցնել, որի հետևանքով որոշ աշխատագիտներ դուրս կմնան, բայց իրենց փոխարինում ենք ուրիշով, նորով, որ համապատասխանեն այդ աշխատանքի բնույթի պահանջին։ Բայց գա մեր վրա պահանջ տրված գլխամասայնից, որ մարդ կրճատենք, ու մենք դա չենք անում, ընդհակառակը մենք վարում ենք այսպիսի քաղաքականություն, ով երբեմն որոշ հանգամանքներից ելնելով ինքը դիմում կրում դուրս է գալիս աշխատանքից, եթե գտնում ենք, որ կարողանում ենք կորձը շարունակել իր բացակայությամբ, չենք փոխարինում։ Հայաստանի ընդհանուր բաժանորդների թվականակում ի՞նչ պատկեր է դուք։ Նույնն է, ինչպես 2008-ին էր, ինչպես 2009-ին էր, եւ որ երրորդ խաղացողը մտավ շուկա այն ժամանակ, նույնը մնացել է մոտավորապես հարաբերական իմաստով, մեր մոտ 2.100.000-ի վրա էր եւ մնում է 2.100.000-ի վրա։ Այսինքն բաժանորդների քանակը գայուն է մեր շուկայում։ Այ կարող է լինի ինչ որ որոշ բաժանորդներ անցնեն մի օպերատորից մույսը եւ այնտեղից հետ վերադառնան մեր մոտ, բայց այս շարժը այնքան էական չէ, որ ազդի ընդհանուր բաժանորդների քանակների վրա։ Բայց բաժանորդի եկամուտի միջին հաշվարկով եկամուտի օգտագործման բացարձակ արժեքը նվազել է արդեն։ Մենք անգլերենով ասում ենք ARPU, average revenue per user, դա նվազել է։ Եթե առաջ ինքը կազմում էր 5000 դրամ ցայնայինով, այսօր համարյա կազմում է 2500-3000 դրամ, իսկ ինտերնետով ալ ինքը ավելի էժան է։ Դուք գոնե գիտեք գաղտնիքը։ Կապի ոլորտում մրցակցային միջավայրը եւ շուկան շատ տեսանելի է։ Պարզ հասարակաղակացու համար նա լավ էլ հասկանում է, որ ծառայություններից օգտվի եւ ինչն է հնարավոր, ինչը ոչ։ Ինչու՞ մեզ մյուս ոլորտներում նույնը չի հաջողում տեսանելի դարձնել այն մրցակցությունը, որ գոյություն ունի։ Ես ուզում եմ արդյոք օգտվեմ եւ մի քիչ կնահատանք դա մեր հաճախորդներին,
կամ մեր բաժանորդներին ոլորտում, մեր ասելով, այսինքն բոլոր օպերատորներին, մեր բաժանորդը բավականին զարգացած է, մեր բաժանորդը բավականին ուսյալ է կապի առումով, եւ մեր բաժանորդը արդեն հասել է այնպիսի գիտակցության եւ զարգացման մագարտակի, որտեղ ինքը կարողանում է հասկանալ, կարողանում է հետազոտել, կարողանում է համեմատել, փախտադել եւ ամենալավը ընտրել իր համար։ Ու այս զարգացումը մենք չենք տեսնում ուսկում 2005-6-7 այդ թվականներին։ Հիմա վերջերս դա ակնհայտ երևում է, ու դա մեզ համար մարտահրավեր է, եւ դա մեզ ստիպում է, որ մի քիչ ավելի փոփոխությամբ աշխատենք եւ կարողանանք ավելին առաջարկել բաժանորդների համար, ու դա հավարտության տեղ է միջայլոց, որ մենք իրոք ունենք այսպիսի բաժանորդներ ընդհանուր առմամբ մեր ոլորտում։ Իսկ ինչ վերաբերվում է այլ ոլորտների, որ չեն գործում մեր ոլորտի նման, բաժանները կամ բաղադրիչները կամ գործոնները բավականին են, ես կարող եմ համանապակվեմ հետեւյալով. Մեր ոլորտի պատասխանատուները, գարգավորող մարմինները, բավական աշխույժ, բավական հետամուտ, բավական ուշադիր, բավական ուսուցիչ հետևում են եւ միշտ խորտակցում են եւ միշտ աշխատում են եւ միշտ միասին կնահատում են ցանկացած կայլեր, որ միշտ պահենք այս ոլորտը ուրդեղ, որ ինքը հասել է այսօր։ Երևի մնացած ոլորտի պատասխանատու պատկան մարմինները ինքան աշխուժ չեն աշխատում, կամ ինչ որ բացվում է որոշ որոշումներ, որ բացվի այդ ոլորտները, եւ ապա մենաշնորհովի, որ լինի մրցակցություն, որ ավելի աշխուժություն մտնի եւ կարողանան այդ ոլորտներն ալ օգուտ բերեն դեպի դնդեսություն։ Այսինքն վաղթը որ ճանապարհը դա է։ Միանշանակ, եթե դնդեսությունը պետք է զարգանա, պետք է մենաշնորհված ոլորտները ապա մենաշնորհովի։ Հիմա կարևոր ներբերանգներից մեկի վրա կանգառնանք եւ մոտենում ենք մեր զրույցի ավարտին։ Ֆինանսական եկամուտները նվազում են, նշեցինք ինչ պատճառներով, բայց վիվասել MTS ընկերության կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը չի նվազում։ Համենայն դեպս մեր հերոստանգերության մակարդակով ես նկատում եմ, որ դուք այդ ծրագրերը հետևողականորեն կատարում եք։ Փող չկա, բայց կատարում եք, կբացատրեք ինչպես։ Այո։ Ինքը մեր այս ծրագրները իրականացվում են գործնական շահույթից։ Իր այս գումարները իրենք որոշ տոկոսային հարաբերություն են կազմում գործնական շահույթից, եւ մենք դա ամեն տարի հաշվարկում ներառում ենք մեր բյուջետի մեջ եւ օգտագործում ենք այդ գումարները, որ իրականացնենք ծրագրեր։ Մենք այս դժվար տնտեսական օրերին դարձել ենք ավելի խնայողական մեր մոտեցումներով, փորձում ենք ծրագրերի քանակը պահել միևնույնը, եւ ինչու՞ չէ, երբեմն ավելացնում ենք, բայց խնայելով, ավելի փանակցելով, ավելի ժամանակ ծախսելով, որ ինքնարժեքը այս ծրագրերի կարողանանք նվազեցնել, որ տարբերությամբ մենք կարողանանք հավասար քանակի ծրագրեր իրականացնենք, ու ինչեւ հիմա հաջողվում է։ Ամեն տարի բացարձակ տվերով այդ գումարը բակասում է, բայց մենք բավական ջիկ ենք ներդրում, որ կարողանանք նույն այս բակաս գումարով իրականացնել հավասար նույն ծրագրերը, որ տեսել ենք դարիների ընթացքում։ Այստեղ առաջնահերթությունը ով է որոշում, օգնել ենթադրենք Խաչիկ գյուղին, թե այն մյուս համայնքին, կամ բնակարանաշինական ծրագիր անել թե։ Մենք ունենք աշխատանքային թիմ եւ մենք ունենք գործընկեր ընկերություններ, որի հետ մենք աշխատում ենք, համատեղ իրականացնում ենք այս ծրագրերը, միշտ անցկացնում ենք խորտակցություն, միշտ անցկացնում ենք քննարկումներ, եւ առաջնահերթը միշտ եղել է համանամերձ կոդիներում գտնվող գյուղերը եւ երբեմն ալ այո խորքում գտնվող կոդիները։ Մեզ համար միշտ կարևոր է գյուղական ենթակառուցվածքը, խմելու ջուրը, լուսավորությունը, փողոցների ջերմությունը, դների շինարարությունը, եւ այս թիմերը ընկնում են հետազոտությունների հետևից, քննարկում են, քննահատում են, արժևորում են, ու վերջը առաջարկություններ են ներկայացնում, ու վերջավորության ընկերությունում մենք ընդդրություն կայացնում ենք։ Պարոն Երկեն, մի հռետորական հարց։ Եթե ենթադրենք դուք 2005 թվականից չեք ղեկավարել Վիվասել MTS-ը եւ այսօր եք հայտնվել Հայաստանում
այսօր եք նույն մտադրություններով, ինչ 2005 թվականին։ Միանշանակ։ Եկել եք Հայաստան, կգայք, կանայիք նույնքան։ Միանշանակ, եթե ես հայ եմ, ուրեմն լավը ուզում եմ իմ ազգի համար, իմ ժողովրդի համար, ուրեմն ես ինչ կան կարողանամ, իմ հնարավորությունները եւ ընկերության հնարավորությունը պետք է օգտագործեմ, որ ծառայի այդ գաղափարին։ Բայց ինչու շատերը չեն գալիս։ Ուրեմն շատ ձեր հնարավորություններ ունենալով ձեր շատերին պետք է հարցնենք։ Գիտեք, մենք առաջադար եղել ենք շատ մը բաների մեջ՝ կառավարման մշակույթում, սպասարկման ոլորտում, մտցնել կապար, թե ինչքան կարևոր է հաջախորդին սպասարկելը, սոցիալական ծրագրեր իրականացնելով, համագործակցել պետություն եւ մասնավոր եւ հասարակություն, որ իրականացնել ծրագրեր, եւ միշտ մենք ցանկություն ունեցել ենք, որ տեսնանք այս բարի խանդը իր աստիճանը թողնում է շատ մը ընկերությունների տարբեր ոլորտներում։ Շարժը կա, այնքան չէ, ինչքան մենք ցանկանում ենք որ տեսնել, բայց ոչինչ, մենք համբերադար ենք եւ մենք լավատես ենք եւ հույսը բնավ չի մեռնի եւ կարծում ենք, որ կամաց-կամաց այս բիսի աշխատանքներ ավակայում կշատանան եւ կավելանան։ Այդ դեպքում ասեք, արքելափակոցը, որ նման դեպքերում շատերին խանգարում է, Հայաստանում է թե դրսում մարդկանց ներսում է։ Մտածելակերպի մեջ է։ Մտածելակերպի մեջ է։ Մենք այսօր, եթե կարողանում ենք բավարարվել քիչով, եւ մենք այսօր, եթե չենք կարողանում բավարարվել շատով, ինչու՞, ընդամենը մտածելակերպի մեջ է։ Եթե ես համոզված եմ, որ կարող եմ բավարարվել քիչով, ուրեմն ես կարող եմ շատ բաներ անել։ Եթե ես համոզված եմ, որ շատով ալ չեմ կարողանում բավարարվել, ուրեմն ես ոչ մի հարցով չեմ հետաքրքրվելու եւ ես մնալու եմ միշտ անտարբեր ու դա սխալ է արդեն։ Եվ այսօր մեր ազգում կան մարդիկ, կան դղեկ, կան աղջիկներ, կան կանայք, որ իրոք բավարարվում են քիչով եւ ուզում են մնացածով անել, եւ դրա համար մենք կոչ ենք արել, որ եկեք համախմբվենք ու տեսնենք ինչ կարող ենք անել, որ ինչ որ որոշ ժառանգ կամ անկլերնով ասում են լեգասի թողենք հաջորդերուների համար։ Շատ կարճ։ Ձեր քաղաքական հավակնությունների մասին տեղեկություններին ինչ լրջությամբ նայեք։ Ոչ մի բան չի փոփոխվել, ինչպես միշտ անցյալում հարցրել եք այս հարցը, նորից կրկնում եմ։ Ձեր ժամանակներն ենքան հարաբոփոխ են, ես մտածում եմ նաև ձեր մտադրություններով։ Իմոտ չէ, ասել եմ ու միշտ կրկնում եմ, դա ինձ չէ հետաքրքրի ոչալ այդ ուղղությամբ ես գնայեմ կամ կուզենամ սպառեմ։ Շնորհակալություն, առողջություն եւ հաջողություն։ Հարցազրույցներ եթերում, Վիվասելեմ տեսընկերության գլխավոր տնօրեն Ռայլֆ Երիկյան։ Հաջողություն։